Լեմ շնորհակալ։ Ուրեմն նախ սկսենք աղբի մեր չարաբաստիկ աղբից, աղբանումից։ Ես սա պետք է կարճ կապեմ, ուղղակի որպեսի դուք բոլորդ որպես Երևանի քաղաքացիներ լավ իմանաք, Հայաստանի քաղաքացիներ լավ իմանաք, թե ինչ է նշանակում այդ աղբահանման պրոցեսը, որ շատ մեծ կարևորություն ունի։ Ուրեմն մենք ստանում ենք բավականաչափ շատ ահազանգեր։ Ես մի աղբահանման պրոցեսի ներկա գտնվեցի, ուրեմն մոտարապես 1-1.5 ամիս այդ աղբը մնացել էր այդ տարածքում, սեղմում էին աղբը, դե նորմալը, սեղմում էին, երբ տեսնեիք ինչ կեղտաջրեր էին դուրս գալիս, այդտեղ ես համոզված եմ, որ ամեն տեսակ պաթոգեն միկրոօրգանիզմեր կային, այսինքն մարդու համար վտանգավոր ինֆեկցիաներ։ Սա հայտարարությունը։ Երբ որ ես մոտեցա եւ ասեցի, բա դուք ձեզնից հետո ինչի՞ եք մաքրում, ասեց, էլ ուրիշ բան չունենք, ասում եմ, եւ ազգաբնակչությունը իրենք սկսեցին, այդ հոտը ինքան շատ է, սկսեցին իրենք մաքրել ստիպված, որտեղ սարսափելի մի հոտ էր գալի։ Ուղղակի այստեղ մի հատ էքսպրոմտ բան ասեմ, դուք էլ խնդացեք, ուրեմն ինձ զանգել է մի հատ ռուսախոս կին, ասում է, դուք պատկերացնում եք այդ աղբի տեղը, անցնում եմ, ասում է, կանգնած է մի հատ կռիս, ասում է, չի էլ փախնում, ասում է, աչքերիս ուղիղ նայում է, ոնց որ զամրի էր լես ձևի, ասմա, կակիմի անի նագլ մի ստալի, ասմա, որ ասմա մեզ տեսնում են ու չեն պապախնում։ Ուրեմ ես ձեզ դա ծիծաղելով եմ ասում, բայց հավատացեք, դա իրենի չապ մեծ վտանգ է ներկայացնում, ինչու, որտև Հայաստանը հանդիսանալով ժանտախտի էնդեմիկ օջախ, մարդու ժանտախտի, չենք խոսում կովերի կամ խոզերի, ասինքն զոհ ժանտախտի մասին չենք խոսում։ Ուրեմն էնդեմիկ օջախ ենք հանդիսանում, և եթե այդ կրիսանները մարդկանցից արդեն չեն վախենում և շատ մոտենում են, նրանք կարող է կծեն և մարդուն, և երեխաններին, և այլն, և մի արասց է, Աստված մի արասց է, որ մեր մոտ հանկարծ ջանտախտ տարածվի։ Դուք երեխաներ, երիտասարդ եք, դուք չգիտեք, ես աշխատելու ժամանակ ունեցել եմ ժանտախտ, և մենք ինչ ահռելի աշխատանք ենք կատարել, որպեսզի լիկվիդացնենք, ունեցել ենք խոլերա և բավական մեծ աշխատանք ենք կատարել լիկվիդացնելու այն, Սովետ Միության ժամանակ եմ ասում, ոչ հիմա, ունեցել ենք տիֆեր և այլև այլն, և մենք դա կարողացել ենք լիկվիդացնել, որտեղ մեր մոտ ամեն ինչը պլանավորված, կարգավորված ձևով էր։ Այսօր բժշկական համալսարանը չունի սանիտարահիգենիկ ֆակուլտետ, այսինքն մենք պրոֆիլակտիկ ոչինչ չենք կարողանալու անենք, մենք չունենք արդեն նոր ավարտ կադրեր, այսինքն ինֆեկցիոնիստներ, էպիդեմիոլոգներ, հատուկ վտանգավոր ինֆեկցիաների բժիշկներ, դրա մասին թող մտածեն արդեն մնացածը։ Սա ես կասեմ աղբի մասին, որ հայտարարություն է։ Փողոցային առևտուր, ընդհանրապես պետք է ասեմ, որ ազգաբնակությունը պետք է խուսափի փողոցային առևտրից, հատկապես է շոգ եղանակին։ Լավ օրից չէ, որ մեր ազգաբնակությունը զբաղվում է այդ առևտրով, բայց կապ չունի, 1 անձի շահի հաշվին չի կարելի 1 ուրիշ անձի կամ անձերի առողջությունը փչացնել տարբեր ընտանիքների։ Ձուկը վաճառում են, դուք պատկերացնում եք, ձուկը վաճառում են փողոցում, արևի տակ, 40 աստիճանի տակ, և ինչու է այդ ձուկը այդպես թարմ մնում, մարդիկ այդ գնորդները իրենց հարց տալիս են, որ այս շոգ պայմաններում ինչպես է այդ ձուկը այդպես մնում, որտեղ դրանք հատուկ ֆարմալինով և այլ նյութերով մշակվում է, ինչպես դիակներին են մշակում, որպեսի չնեխի, և վաճառում են մեր ազգաբնակության վրա։ Հայտարարություն է դա։ Մեկ ասում են, չենք թողում փողոցային առևտուր, բայց ձուկն են վաճառում, հացն են վաճառում, որ ոչ մի մշակման չի ենթարկվում։
անցագազավորված ըմպելիքներին։ Ընդհանրապես այս եղանակին շատ երիտասարդներ, հատկապես երեխաներ շատ են օգտագործում գազավորված ըմպելիքներ։ Ուղղակի ես կզգուշացնեմ մեր ազգաբնակչությանը, մի օգտագործեք այդ գազավորված ըմպելիքը, որովհետև դա զովացուցիչ չէ, ընդհակառակը, դուք ինչքան խմում եք, այնքան սկսում եք խմել, որտեղ նրա մեջ կան հատուկ նյութը, ընդ որում դրանք պատրաստում են ասպարտամով, շաքարի փոխարինիչով, որը 180-ից 200 անգամ ավելի քաղցր է, քան շաքարը, և մարդու մեջ առաջացնում է անընդհատ ծարավի զգացում, և մարդը անընդհատ խմում է, և պատկերացրեք, թե ինչ է կատարվում մեր օրգանիզմում, քայքայում է բոլոր օրգան սիստեմներ, ընկերներ, կումուլացիա է տալի, կուտակվում է լյարդում, երիկամներում, արյան անոտների պատերին և այլ և այլ, ուղղակի հեռու մնացեք, խմեք մեր սովորական տնական պատրաստած տանը, ձեր տանը պատրաստած մածունից, դրանից լավ բան զովացուցիչ, և Աստված մեզ տվել է հոյակապ ջուր, մենք կարող ենք այդ ջուրը օգտագործել։ Անցանք կատ-կատնամթերքին, ուրեմն պետք է ասեմ, որ ընդհանուր առմամբ ազգաբնակչությունը պետք է շատ զգոն լինի, հանկարծ ժամկետանց ապրանքներ չօգտագործի, պարոն Հայցյանը ավելի մանրամասը կասի, ժամկետանց ապրանքներ չօգտագործի, որովհետև կատը լավ միջավայրը տարբեր միկրոօրգանիզմների զարգացման համար, այսինքն եթե մի ուրիշ տեղ այդ պաթոգեն կամ ոչ պաթոգեն միկրոօրգանիզմը զարգանում է, ասենք, 10 ժամում, կաթի մեջ սկսում է, մի կես ժամից սկսում են բազմանալ, այսինքն մենք պետք է զգուշ լինենք, հատկապես ես խորհուրդ կտամ, որ ազգաբնակությունը չոք տվի դրսի այդ լծովի պահպաղակներից, որովհետև ոչ բոլոր այդ վաճառողներն են, որ գիտեն ճիշտ օգտագործման ձևը, նրանք օրը պետք է առավոտյան և երեկոյան վերջացնելուց հետո բոլոր ագրեգատները մաքրեն հատուկ նյութերով, հետո էլ գոլ ջրով, որպեսզի հաջորդ պարտիա լցնեն, և ոչ թե մեջը թողում են, հետո գալիս նորից լցնում են, հետո պետք է պահպանվի հատուկ կանոններ, նրանք պետք է գնեն, ոչ թե տեղում պետք է պատրաստեն ուտան, այլ հատուկ ֆիրմաներից, ովքեր արտադրում են պաղպաղակ, բլոկներով, այսպես հատուկ տարաններով գնում են պաղպաղակը, լցնում են այդտեղ և նոր դա մատուցում են ազգաբնակությանը, այն էլ մեկ էլ եմ ասում, սանիտարահիգենիկ բոլոր կանոնները պահպանելով, իսկ ես ձեզ հավատացնում եմ, որպես և հիգենիստ, և էպիդեմիոլոգ, և ինֆեկցիոնիստ, և հատուկ վտանգավոր ինֆեկցիաների բժիշկ, ես գիտեմ, որ համարյա թե չեն պահպանում այդ բոլոր կանոնները, ուղղակի զգուշ եղեք, օրգանիզմը կամ առողջությունը մարդուն մեկ անգամ է տրվում, պահպանեք այդ, խնդրում եմ։